Ես խավարի հուրն եմ իմ աչքերի ցանում։ Վարեք բոլոր գույները առավոտի։ Ես ուզում եմ տեսնել սիրո ակնթարթը։ Բացեք դեմքերը բոլոր կեսորների։ Ես իմ ջերմությունը դուրս եմ մղում ինձնից եւ ուրիշ մի ջերմություն ընդունում եմ իմ մեջ։ Ձեզ լինեն բոլոր ցոլքերը մայրամուտների։ Սա բանաստեղծուհի Լենա Անթարանյանի «Վերջին ժպիտ» խորագիրը կրող գրքի առաջին բանաստեղծությունն է։ Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքում բանաստեղծուհու գրքի շնորհանդեսն էր։ Շուրջ 175 ստեղծագործություն ընդգրկող այս ժողովածուն բաղկացած է 6 շարքից։ Բացման պատիվը բաժանմունքի նախագահ Մանվել Միկոյանինն էր։ Այնուհետ արվեստագետ ընկերները, նրագրական գործնեության լիիրավ քննադատներն ու երթվյալ ուխտավորները իրարամերժ ու յուրօրինակ տեսակետներ հայտնեցին գրքի վերաբերյալ։ Մի բան ակնհայտ է. Արկա է խոստովանանքային անկեղծություն ու հավերժական սպասումի գեղագիտություն, իսկ քննադատության հիմնական օջախը խորագրի պոետիկան էր։ Это всё молчанце. А что в этом иерархии народ фундамент отправлена цербазовец конституции. Конституции на этом чра. Чра, что он на чихангар он на. Вечен же пита чистосас, когда это амина тарда идёт мне на фанер. И скажу, что да, патадишь вот и вечен же пита. Հսպտասնով տկար մի այլ բանի կամ մի կուրիշի վերջին ժպիտը դիրվորինակ։ Եվ չո է տեղ պիտիսուպայություն կա կարել է, կրականակետները ուտոզ մտացեն, թե ինչ պիտիսուպայություն կա։ Վերջին ժպիտի խմբագիրը բանաստեղ թարգմանիչ Խորեն Գասպարյանն է, հրատարակիչը Վահագն Սարգսյանը։ Լենա Անթարանյանը բավականին մեծ գրական ճանապարհ է անցել։ 60-ամյակի կապակցության մշակույթի նախարարության կողմից պարգևատրվել է ոսկե